Դերասանուհի Ռոզա Դավթյանը վերջին տարիներին էլ ավելի մեծ սեր ու հայտնություն է վայելում։ Դերասանուհին նկարահանվեց տարբեր հեռուստասերիալներում, սակայն այդ հեռուստասերիալներում ներգրավվելուց առաջ տևական դադար էր ապահովում, ինչն էլ ստիպում էր իր հետևորդներին, երկրպագուներին մեծ ոգևորությամբ սպասել դերասանուհու մասնակցությամբ նոր նախագծերի։ Դերասանուհին ինստագրամյան հարթակում էլ ավելի մեծ ակտիվություն է ցուցաբերում հիմա՝ իր ամուսնությունից հետո, որտեղ պարբերաբար հրապարակումների տեսքով ցույց է տալիս իր ամուսնու ընտանիքին, սկեսուրին, իր ամուսնու քույրիկին, ինչպես նաև ամենաշատ հրապարակումները արվում են իր ամուսնու քույրիկի դստեր մասնակցությամբ։ Վերջինս մի քանի հրապարակում է արել, որտեղ իր գրկում է փոքրիկը։ «Մի օր կգժվեմ», ասում է Ռոզա Դավթյանը, անդադար համբուրելով փոքրիկին։ Կարծես թե դերասանուհին շատ է սիրում փոքրիկների, դե իսկ նրա կյանքում փոքրիկը սպասված է և իր, և իր հետևորդների և երկրպագուների կողմից։ Գնացի խանութ եկա, հիմա գնում եմ նորից նկարահանման։ Այն սիրուն արևը։ Որ դերասանուհի Ռոզա Դավթյանը նորություն ունի։ Այս նորությունը կապված էր նրա ստեղծագործական գործունեության հետ։ Վերջինս նոր նախագծում է ներկայանում և հենց այս նախագծի նկարահանումներից էլ մի քանի կադրեր հրապարակել է ինստագրամյան հարթակում։ Հերթական հրապարակման մեջ դերասանուհին հիվանդանոցում է, կաթիլայիններ է ստանում։ Այս կադրերը տարածվել են համացանցով մեկ։ Շատերը կարծել են, թե դերասանուհին իսկապես հիվանդանոցում է հայտնվել, սակայն ավելի ուշ հայտնի է դարձել, որ այս ամենը պարզապես նկարահանման հրապարակից է։ Նշենք նաև, որ դերասանուհին նկարահանվում է մի նախագծում, որտեղ նրա հետ է դերասանուհի Իրա Հարությունյանը։ Այս վիդեոն նրա մասին է, թե ինչքան անկեղծ եմ ես իմ լսարանի հետ։ Կարաք գուշակեք, որտեղ է այդ անկեղծությունը հիմնականում երևում։ Ասացի լավ, առավոտ արթնանամ, սենց ինչ-որ վիդեո նկարեմ, որը դուք արդեն տեսաք։ Ու սենց մտածեցի, բայց ես ինչի պիտի մազերս ուրիշ ձև անեմ, ես սենց կսարքեի էս կոֆեն, ասում եմ կոֆեն, նարնջի թարմ քամած հյութը։ Դրա համար տենց էլ թողեցի, որ հանկարծ ինչ-որ սխալ կարծիք չձևավորվի ձեր մոտ։ Ասեմ, նարնջի թարմ քամած հյութն էլ մաքսիմալ անհամ էր։ Հենց որ չնախանձեք։ Իսկ հիմա եկեք գուշակենք, թե ուր եմ ես գնում։ Թողնում եմ պատուհան, մինչև դուք ձեր տարբերակը գրեք, կամ էլ նշովի տարբերակ, մինչև նշեք, ես կգնամ արդեն կպատրաստվեմ և ցույց կտամ, թե ուր եմ գնում։ Այստեղ խառնենք այսօր, այո, աստղերի հետ ենք նկարահանման, աստղության բարև, աստղության բարև, լիքը աստղեր։ Այո, այո։ Երեխեք ջան, Ռոզան ձեզ գաղտնի ա պահել։ Իր երեխուն գաղտնի ա պահել ձեզանից։ Այո։ Ձու։ Սիրել ա քեզ։ Ужас, ужас։ Հաճելի խառնենք։ Գնում ենք աերոպորտ, Սուսիկին ու Ալային դիմավորենք։ Տեսեք, Սուսի առաջին բուկետիկն ա։ Էնքան սիրուն ա ստացվել, սա էլ մեծը։ Մամային և աղջկան նույն բուկետիկներից։ Շատ սիրուն ա, շատ շնորհակալ եմ։ Կնշեմ էջը, որտեղից եմ պատվիրել, իրանք իմ բոլոր մտահաղացումներն իրականացնում են։ Բարի լույս։ Այսօր վերջապես իրական բարի լույս եմ ասում, ոչ թե ժամը 1-ին։ Գնում եմ նկարահանման, մի քանի նկարահանումներ ունեմ, հետո ատամնաբուժարան պիտի գնամ, հետո էլ ծնունդի եմ։ Так что բոլորիս լավ օր։ Իրականում ինչ տեսք եմ ունենում ես։ Սիրում սենց պատրաստված բան վիճակները, մնաց տան համար է։ Շատերիդ հետաքրքիր է, ինչի եմ ես նորից հանձնում քննությունը, ասեմ այս մասով, որ ես հանձնել եմ 2 տարի առաջ, դրանից հետո 3 անգամ գործնական քննությունը կտրվեցի, որովհետև փակ պլոշադկայում էի հանձնում և վարել էլ նորմալ չգիտեի, նորմալ վարողներն էլ այդտեղ չէին կարողանա հանձնել, 3 անգամ կտրվելուց հետո մի տարի ժամանակ անցնում է և կարծեմ մի տարի, և անվավեր ա ճանաչվում նաև ձեր տեսական քննությունը։ Ես հանձնել էի 3 օր պարապելով, 19 թե 18 հավաքելով առաջին անգամից։ Հիմա անվավեր ճանաչվեց, մի տարի ես ոչ մի բան չարեցի, նորից պիտի գնամ տեսականը հանձնեմ, որ հետո էլ արդեն անցնեմ գործնականին։ Ատամնաբուժարան է այսօր գնացել, այս մի կողմս լրիվ թմրած ա, խոսելուց էլ կնկատեք։ Դուրս եկա ատամնաբուժարանից, մոտեցան նկարվելու։ Հիմա ոչ կարողանում եմ ժպտամ, ոչ չժպտալն ա ճիշտ։ Սենց բերանս փակում եմ, մի խոսքով դեմքս թեքում եմ։ Չգիտեմ նկատեցին, չնկատեցին, չնայած մի հատ էլ հասա տան մոտ, շենքի մոտ մոտեցան նկարվելու։ Այնքան վատ եմ ինձ զգում, երբ որ ես ատամնաբուժարանից դուրս եմ գալիս, իսկ ես վերջին մի քանի շաբաթում ես ամբողջ օրն ատամնաբուժանում եմ ու այդ իրավիճակում եմ հայտնվում։ Հենց հիմա դեմքս ծուռ ա ու ես ոչ մի բան չեմ զգում։ Լավ, ինչևէ, այսօր նաև ներկայացման եմ 7:30 հրավիրված, գուշակեք ինչ ներկայացման, և չգիտեմ այս ձևով ոնց շպարվեմ։ Հենց սենց գցել եմ։ Ի՞նչ ես սարքում։ Սարքում եմ պիրոգ։ Ինչով։ Սիրտդ ինչով որ ուզի։ Լավաշով։ Հումորով ում եք նման։ Մայրիկիս։ Հեսա, այս, այս։ Զրզմփա։ Այս Զրզմփա ապարատը վերել ա, որ պիրոգ սարքի։ Ուզում եք ռեցեպտն ասեմ, դուք էլ սարքեք։ Կասես նամ գաղտնիքները։ Չէ։ Կարա քառուչի անգամ եմ տենում, որ ծյորկեն։ Որ հարկ է մեջը։ Հետո հինգ հատ ձու ա ստեղ լցրել։ Այդ կարագը լցնելու ես սրա մեջ։ Հետո կարագը ավելացրեցինք ինչին։ Ախոր սամա։ Ես չգիտեմ ռեցեպտը, դու պիտի ասես։ Ձվին, կադրս ինչ փչացնում ա, ձվին ու ինչին։ Պեսոկին, հետո ձեթ ու կարագ։ Ու ստեղ մաման ինչ-որ ճաշ ա պատրաստել, այդ ճաշն ա ավելացնելու։ Ինչ ա այդ ճաշի մեջ, ինչ ա։ Բան, քացախ խնձորի։ Մի րոպե, ինչ է, սմետանը քացախ ա։ Չէ, հիմա քացախ ենք ավելացնում։ Բայց էս ինչ ա, սմետանը ինչ։ Սոդա։ Սոդա, բա մածուն։ Մի գտարել մածուն։ Ու հիմա է քացախ։ Վա, այդքան քացախ ո՞ր լցրեցիր։ Մամ, հետո ինչ ես պատրաստում։ Ասա։ Ասեմ, որ մայրիկի հետ ոնց ես խոսում, մամայի հետ Հիմա ես ես գցեմ մեջ։ Գցի։ Ասում եմ, Մարիա, քուրիկ, բա հետո։ Իսկ մամային է, մամա, շուտ արա։ Այ։ Դե ասա հետո։ Ավելացրեց սմետան մածուն կոլաբորացիան։ Всё, հիմա հարում ենք ու դնենք դուխովկա, բալյուր։ Իբր ինքն ա սարքում, էլի սաղ ռեցեպտը ես ասեցի։ Հիմա խնձորն ավելացնում ենք պիրոգին։ Ով ինչ կարա սարքում է։ Արդեն ուշ է։ Կարող ես խնձոր պետք է վերջում շարենք։ Ոչ։ Մամ, էս ինչ ա։ Մամ, դե խոսա։ Մամ, ինչ ա էս։ Աղցան։ Այո։ Ինչով։ Ծիրանի կուտ, դե չիր, սալորի ու ծիրանի, բառացա, հա, ու խնձոր, չէ՞։ Այո։ Լավ, հələ պատրաստ լինի, ցույց կտամ։ Մամ, ընտիր ա եղել, բոլոր խոսքերս հետ եմ վերցնում։ Հավասար սիրում եմ։ Շատ-շատ լավ, այսա ուտեմ, մի հատ էլ տենց ասեմ ոնց էր։